Շնորհակալություն։ Հաշվառելով այն հանգամանքը, որ պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետությունում է գտնվում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը, հարց է առաջանում. Այս այցի ընթացքում հնարավոր է քննարկվեն եւ նաեւ այլևս ներգրավի Միսկի խումբը որպես հարցի կարգավորման երաշխիք, որովհետև այն ինչ արվել է նոյեմբերի 9-ից հետո, դա ընդհանրապես համաձայնագրի առանձին որոշակի կետերի քննարկումն է, բայց դետալներով եւ իրագործման ճանապարհային քարտեզ տեսանելի։ Հիմա երբ որ ուժի դիրքերից որևէ երկիր մեկ այլ երկրի նկատմամբ ագրեսիա է անում, միջազգային հանրությունը քայլեր պետք է անի, թե չէ Միսկի խումբը պետք է այլևս ճանաչի Արցախի անկախությունը, թե սպասվի եւս մեկ անգամ ագրեսիա արվի, վերջնականապես հայաթափվի տարածքը, նոր ասեն, այսինչ կատարվեց։ Այսինքն ի վերջո միջազգային կառույցները ինչ անելիք ունեն այն դեպքում, եթե մի ագրեսոր պետություն ավելի փոքր նվազ տարածքով, նվազ հնարավորություններով պետության տարածքը գրավում է, անեքսիա է ենթարկում եւ միջազգային հանրությունը ընդհանրապես լուրջ դիտորդի դերում է։ Ինչ են ակնկալում Լավրովի այցից եւ արդյոք դրան հետեւելու է Միսկի խմբի կոնկրետ գործողությունները։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը, համեցեք։ Շնորհակալություն պարոն Բագրատյան, հարցի համար ուղղակի ճշտում դեռ այցով չի գտնվում, մեկ ժամից հետո է համանելու պարոն Լավրովը Հայաստան։ Ես կուզնայի ձեր ուշադրությունը հրավրել այն հանգամանքի վրա, որ Մինսկի խմբի համանախագահների կողմից հնչեցվել են երկու հայտարարություններ, մեկը եղել է նախորդ տարվա դեկտեմբերի 3-ին եւ երրորդը եղել է այս տարվա ապրիլի 13-ին։ Հայկական կողմի գնահատականները եւ մոտեցումները հայտնի են, ես ուղղակի կուզենայի հիշեցնել ձեզ, որ Հայաստանը իր ճանապարհային քարտեզը այս ժամանակաշրջանի համար արտահայտել է առաջին անգամ դեկտեմբերի 3-ին ԵԱԿ նախարարների խորհրդի նիստի ժամանակ։ Մենք ներկայացրել ենք 5 կետանոց ճանապարհային քարտեզ եւ գոնակցությամբ պետք է արձանագրեմ, որ Մինսկի խմբի համանախագահաների եւ դեկտեմբերի նախորդ տարվա եւ այս տարվա ապրիլի 13-ի հայտարարության մեջ արտացոլված են հայկական կողմից բարձրացված հարցերը որպես ընդհանուր մի բան։ Նաև կուզենամ հիշեցնել ձեզ, որ վերջերս Միացյալ Նահանգների նախ դեսպանը այս Հայաստանում հարցազրույցում շատ ավելի հստակ ընդգծեց, որ խաղաղագործընթացը պետք վերսկսվի եւ պետք է հասցեագրվի Լեռնային Ղարաբաղի հիմնարձի ամենակարևոր սկզբունքը, այն է կարգավիճակի հարցը։ Նաև ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն հանգամանքի վրա, որ տարբեր գործընկերներ, հատկապես Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարներ եւ պետությունների ղեկավարներ գնալով ավելի հստակ արտահայտում են իրենց կարծիքը հարցի էության։ Այն է, որ խնդիրը ավարտված չի, հակամարտությունը իր լուծումը չի գտել եւ պետք է հասցեագրել արկախված խնդիրները։ Հիմա ինչ վերաբերում է Մինսկի խմբի համանախագահների կողմից Արցախի ճանաչման վերաբերյալ ձեր հարցին, ես կասեմ, որ Մինսկի խմբի համանախագահությունը այդ ձևաչափը կոչված է եւ ունի միջազգային մանդատ ստեղծել համապատասխան միջավայր, որպեսզի հակամարտող կողմերը հանգեն բանակցային կարգավորմանը։ Եվ ուրախ եմ արձանագրել, որ Մինսկի խմբի համանախագահությունը կարծես թե ցույց է տալիս իր վերակենդանացման նշանները, եւ ինչպես ես նախկինում եմ ասել, մենք լիահույս ենք, որ կունենանք ուժեղ համանախագահություն, որը ոչ թե կհետևի գործընթացներին, այլ կղեկավարի գործընթացները։ Բնականաբար այս ընթացքում պարբերաբար շփումներ են եղել Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարների եւ դեսպաների հետ, դա եղել է եւ հանրային տիրույթում, եւ ոչ երևացող մասով,
Եվ պարոն Լավրովի այցը նաև կոչված է ներառելու նաև իթիվը շատ այլ հարցերի երկու մորակարտի նաև ներառելու է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ գործընթացի վերսկսման վերաբերյալ մեր քննարկումները։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Այվազյան, ես խնդրում եմ մեր ժողովրդի անհանգստությունը փոխանցել Հարգարժան Լավրովին, այն իմաստով, որ որպես միջնորդ Ռուսաստանի դարությունը համաձայնագրի երրորդ կողմ որպես և երաշխավոր այս հրադադարին, ունի նաև պարտավորություններ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են գերության մեջ համաձայնագրից հետո։ Եվ մենք գիտենք, որ համաձայնագրի համաձայն բոլոր տեսակի, բոլոր կարգի երևարվածները պետք է վերադարձվեն իրենց երկրին։ Հիմա, ի՞նչն է խնդիրը, որ միջազգային հանրության այս աստիճանի պահանջի պայմաններում Ադրբեջանը համարձակում է դեռ պահել գերիներին և նույնիսկ Մինսկի խմբին փոխանցել, որ Արցախի հարցը այլևս գոյություն չունի, և եթե դուք ասելիք չունեք, կարող եք հեռանալ։ Այսինքն այսպիսի արհամարանք միջազգային հանրության նկատմամբ ինչպես է բացատրվում։ Շնորհակալություն։ Վստահ եմ դուք հետևել եք, որ Ադրբեջանի ղեկավարությունը երկար ժամանակ պնդում էր, որ այլևս խոսք չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին, որ հարցը լուծված է և պետք է հիմա ծերտենք էր և սկսենք նոր շրջան Հարավային Կովկասում։ Եվ վստահաբար դուք հետևել եք, որ և Մինսկի խմբի համանահագաները, և տարբեր երկրների առաջնորդները, և միջազգային մի շարք կազմակերպությունները շատ հստակ արտահայտվել են, որ խնդիրը լուծված չէ։ Եվ նաև հուսով եմ դուք հետևել եք, որ ադրբեջանական կողմը սկսել է ընդունել այս իրականությունը։ Ինչ վերաբերում է գերիների խնդրին, այդ խնդիրը մեր առաջնային խնդիրների ուշադրության ներքո է, և պետք է նշենք, կողմնակցությամբ նշենք, որ ռուսաստանյան կողմի միջնորդությամբ 70 զինծառայող արդեն նեղություն ռազմագերիներ և այլ քաղաքացական անձինք արդեն ազատ են արձակվել։ Այս հարցը նաև միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է և նաև դարձել է Մինսկի խմբի համանախագահների օրակարգային հարց։ Բոլոր համանախագահները այս հարցին հատուկ ուշադրություն են դարձրել և միջազգային կազմակերպությունները։ Միջազգային հանրությունը մեր կոչերին անարձագանք չի մնացել և օրեցօր միջազգային ճնշումը աճում է Ադրբեջանի վրա։ Ես կուզենամ ուղղակի ՎԿ-ի կոչեր մենակ այս վերջին օրերին մի քանի դրվագներ, նախ և առաջ Պարոն Այվազյան, ժամանակը վաղուց ավարտվել է, ես ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, բայց ավարտեք, եթե կարող եք կարճ… Միայն ուղղակի կուզնամ հիշատակել Մինսկի խմբի համանախագահների ապրիլի 13-ի հայտարարությունը, անցած շաբաթ պարոն վարչապետն է կառույցական նիստի ժամանակ հիշատակեց Եվրամիության միասնական դիրքորոշումը, 3-121 պատգամավոր Եվրոխորհրդարանի միասնական նամակով դիմել են Եվրահանձնաժողովի և Եվրոպական խորհրդի նախագահին, 3-3 մեր հայրենակիցներ վերադարձել են Հայաստան և մենք դա գնահատում ենք որպես Մինսկի խմբի համանախագահների կիրառված ջանքերի արդյունք և նաև միջազգային հանրության կողմից համապատասխան ճնշման արդյունք։ Վստահ եմ, որ այս գործընթացը իր շարունակությունը կստանա և շուտ ապույտ լուծումը կստանա։